վեպը քրելով կստեղծի աշխարհը, ընթերցող այդ գործին ընթերցումով կստեղծի իր աշխարհը։ Յուրաքանչյուր ընթերցող իրեն է, ընդհանրապես գործերուս մեջ կա հայ մարդը և կա մարդը, բայց ոչ թե դիրիկ, հայրենապաղց ու գարուդապաղց, այլ սովետական ժամանակակից մարդը։ Այսօր գտնվում ենք գրողների միությունում, իմ զրուցակիցն է Սփյուռքայում մեր լավագույն գրողներից մեկը, պարոն Հոսես Միջակչյանը։ Ընդամենը մի քանի րոպե անց այստեղ կսկսվի նրա այդ հանդիպումը և նրա վերջին գրքի լուսավոր աչքերով ու դրական է գրքի շնորհանդեսը։ Պարոն Միջակչյան, բարև ձեզ։ Այո, լուսավոր աչքերով ու դրական է, ու մասին այս գիրքը։ Փարիզի գանկն է։ Փարիզի գանկն։ Ձեր ապրած կյանքը։ Չէ, Փարիզի գանկն է։ Ո՞վ է օտարականը։ Չեմ։ Ինչ է փնտրում այդ օտարականը Փարիզում։ Պարոն Չաչյան, հաճախ եք Հայաստան գալիս։ 23 անգամ եկա, 1965-ին ի վերջ, և նայցեք, կարևոր խոսք ունի մաստեղը, վարա, գիտի եսեմ, որ Երևանին քիչմը Փարիզ կբաքսի, իսկ Փարիզին ամբողջ Երևանը։ Այո, սա ձեր հայրենիքում հրատարակած առաջի գիրքն է։ Ասիք է երրորդն է։ Հայրենիքում հրատարակած։ Երկրորդն է։ Երկրորդն է։ Իսկ առաջինը։ Նորեն լուսավոր աչքերով օտարականն է, բայց արևմտահայ ուղղությամբ և անդր լեզվով։ Այո, սա արևելահայերեն։ Այո, չէ, բան ուղղությունը արևելահայերեն։ Որպես Սփյուռքայի գրող, ինչ կարող եք ասել, մի քիչ խոսենք Սփյուռքայի գրականության մասին, այսօր ինչ խնդիրներ ունի Սփյուռքայի գրականությունը, Սփյուռքայի գրողը։ Զիս չի հեռագրեր Սփյուռքայի գրականությունը, ես կգրեմ և այդպես, ինչ որ կգրեմ, ինչ որ գսեմ, գիրքերում մեջ է արդեն, այդ կա։ Իսկ դուք չեք կարդում ձեր գրչընկերներին, Սփյուռքայի գրողներին։ Կարդում եմ։ Կարդում եմ։ Ովքեր կամ, ինչ ուժեր կան այսօր ի վերջո։ Ֆրանսիայի մեջ 2-3 գրող կա միայն, Գրիգոր Բրդյանը, ես և ուրիշ մեկի չէ, Ֆրանսիայի մեջ։ Այո, մեկ 2 գրող կա միայն, 2-3 հատ։ Ռուբեն Մելիքի անվան։ Ռուբենը ֆրանսերենով գրել։ Այո, այո, այդպես մահացավ։ Առհասարակ հետևում եք Սփյուռքայի գրականությանը, օրինակ ոչ միայն Ֆրանսիայում ծնվող, ասենք Ամերիկահայ գրականությանը վերջո Սփյուռքի մեծ համայնք ունենք այնտեղ, կամ Լիբանանահայ։ Փարիզի հարաջ տեր տգա չէ, որ կոցվեց ավինա, բայց 15 տարի իմ աշխատակցությունս պերազեմ իրեն, 15 տարի շաբաթը մեկական հոդվածով և առաջին լեզվի վրա, այսինքն և Հայաստանի մասին ընդհանրապես, այսինքն Հայաստանի մասին է։ Լավ տեղյակ եք Հայաստանում ինչ է տեղյակ, ինչ է կատարվում։ Կարելի է, որքան, որ կարելի է։ Այ Հայաստանում ծնվող ժամանակակից հայ գրականությանը տեղյակ եք։ Ոչ։ Ոչ, ինչու։ Չեմ գնալ, որովհետև որքե պիտի տեղյակ լինեմ։ Հաճախ գալիս գնում եք, ձեզ գրքերը չեն նվիրում գրողները, գրողների միությունը։ Բայց հետո ես 7 տարի է չեմ գրել և ոչ այլ կգրեմ, 7 տարի է։ Ինչու։ Որովհետև խորտ քուխուս մեջ բոմբատացա։ Առողջական խնդիրներ։ Այո։ Իսկ առասրակ հայրենիքից ինչ տպավորություն եք տեսնում, զարգացում կա։ Չէ, բարձին Երևան կբաքսի, բայց Երևան։ Այսինքն Երևանին Փարիզը պակասում է այն ամենայնիվ, ժամանակակից շունչ է Փարիզյան, հա, դա է պակասում։ Բայց Երևանին պակսում։ Երևանը մեկ այլ հաճույք է։ Անշուշտ, բոլորովին։ Ինչ դեք ամենաշատը հավանում Երևանը։ Հետո Փարիզի մեջ ես 34 տարի Փարիզ գաբրին։ 34 տարի է ալսանցրացած եմ մատ քաղաքը։ Ինչու չեք գալիս Երևանում ապրել։ Չենք, հետո ես նյութական միջոցներ չունիմ,
Երևանում ապրելու համար։ Այո։ Այստեղ ավելի շատ միջոցներ են նյութական պետք ապրելու համար, քան Փարիզում։ Պետք է եկամուտ ունենամ, չէ՞։ Այո։ Շատ շնչին է եկամուտս։ Բայց կուզենայիք ապրել Երևանում։ Անշուշտ։ 3-4 անգամ նամակ գրած եմ նահանգային։ Հայաստանի հանրապետության։ Այո։ Ինչի համար։ Որ ինձի սենյակը մը դրամատրեմ։ Որ թվականին եք գրել այդ նամակները։ Այս անցյալ տարի եւ այս տարի։ Եվ ինչ պատասխան եք ստացել։ Նոր պատասխան դել այսօր դքացի իրենց կողը։ Նախագահական այսօր, այո։ Այո։ Եվ ասեմ, որ եթե արիտը լա գուդանք այս պատասխան։ Այսինքն Սփյուռքայ գրել ու դիմում է, որ իրեն բնակարան տալ։ Ոչ։ Եվ չեն տալիս, մերժում են։ Ինչ ասել է, առիթ լինի, այսինքն ինչ առիթ լինի։ Բանը, բայց չէ, հեսա որ նախա ինչ ու սի դունեմը դու դիտի գործեն։ Ոչ, բայց դագավիչի ելած չէ։ Բայց դուք հույսը չեք կորցնում։ Համոզված եք, որ համոզված այնպես պիտի հույսը կորցնեն։ Արդեն կորցնում եք։ Այո, 4 հատ նամակ գրեցի ասեմ։ 4 հատ։ Դες վիրավորում է։ Անշուշտ։ Այո։ Հիմա կացի իրենց կողը։ Իսկ ինչ է կարծում, գրողների միությունը չի կարող աջակցել հատուկ նամակներ հղել ի վերջո նախագահին դիմել, հենց միության անունից։ Իրենց չեմ դիմած նախագահին։ Գուցե իրենց էլ դիմեք։ Թերևս, բայց ալկապավ է։ Ալկապավ։ Ես 71 դարիան հակրել եմ։ 71։ Ամենակարևորը ինչն է եղել ձեզ համար կյանքում, ձեր քրականությունն է։ Քրականությունն է։ Այո։ Ամենաշատը քրականությունն է։ Քրականությամբ եք զբաղվում։ Այո։ Հայ գրողներից եւ 13 գիրք հրատարակած եմ, ամենը Հայաստանի մասին է։ Ամենը Հայաստանի մասին։ Այո։ Միայն հայերեն եք գրում։ Այո, միայն հայերեն, որովհետեւ չեմ ուզեր օդար լեզվով գրել։ Դուք ձեր ընթերցողը ունեք։ Անշուշտ։ Այսինքն անցյալ ես 2 տարի առաջ Ամերիկա գացի 46 օր եւ վաճառեցի բոլոր քրկերս Ամերիկայի մեջ տրամով եւ համասկայինը ինձ վճարեց բոլորը ինքը։ Բոլորը ին Ամերիկա գացի եւ 46 օր եւ իրենք ինձ գնացին ձեր գրքերը։ Այո, այո։ Բայց շատ հաճախ։ Չէ, ես գացի եւ 1 սանտիմ չի ծախսեցի գրվանես։ Այդպես հյուրընկալեցի։ Այո, այո։ Շատ հաճախ։ 46 օր։ 46 օր։ Շատ եւ Ամերիկայի մեջ եւ Կանադայի մեջ։ Կանադայի մեջ, այո։ Արաբելքեն ինչ եմ արամուսք։ Այսինքն դուք սպասված եւ գրող եք։ Այո, այո, գացած պաստորեն, այո։ Բայց Սփյուռքայ գրողներից շատերը, նաև այստեղ Հայաստանի գրողներից շատերը հաճախ դժգոհում են, որ ընթերցող չունեն, ընթերցողի կարիք ունեն։ Ես ունեմ։ Դուք ունեք ձեր։ Դուք այն երջանիկ գրողներից եք, որ ունեք։ Այո, սա ադիգա Նորա Բարուջյան ասած է։ Այո։ Փարիզի արտերտի մեջ, որ իմ ընթերցողներս ներգա են։ Ամենակարևորը ձեր կյանքում, որ դուք արել եք, ամենակարևոր բանը հայ համայնքի համար, հայ հայրենիքի սկզբունքն է, էլի գրականությունն է։ Դուք մշտապես ապրել եք գրականություններով, բայց նաև Փարիզի եկած ոթիվանաբեն եղած եմ, օրինակ։ Այսինքն բայց եկամուտս Փարիզեն այգամ Գարավարտենին եկած է, իսկ գրականությունը կամաց-կամաց պստիկ-պստիկ եկամուտներ եղած եմ ինձի համար։ Հալվի մեջ ես քարի եպե ջմարանեն եմ, քարի եպե ջմարանեն եմ և 15 տարի որպես ուսիչ և աշակերտ եղած եմ, 15 տարի, և մեկ մեր ջմարանը 1500 աշակերտ ունի, 1500 աշակերտ, բոլորն էլ հայ։ Մինչև հիմա ունի։ Այո, մինչև հիմա։ Իսկ հայրենիքում ձեր համար ամենակարևորը ի վերջո ինչն է, ինչ կուզենայիք, ինչպիսին կուզենայիք տեսնել Հայաստանը, որ դուք համարեիք, որ իսկապես շատ։ Բայց շատ կեղեց, բանը Երևան շատ կեղեցիկ է, այս կամաց-կամաց ժողովրդին 80 հարյուր միջոցները չունի, կամաց-կամաց պիտի լավանա և միջին տասակարգ պետք է ստեղծվի։
միջին տասարանը պետք է ստացվի։ Ձեր համար ամենա ձեզ համար ամենասիրած գրողներից, հայ գրողներից ովքեր են, որ ձեզ ասենք ամբողջ կյանքում են ուղեկցել։ Իմ ամենեն սիրած գրողս է Թոթովենցը։ Իսկ այսօր ժամանակակից արտասահմանյան գրականությանը ծանոթ եք, գիտեք ինչ է տեղի ունենում, ինչ գրողներ կան, ովքեր են։ Չէ, շատ լավ, շատ ծանոթ չէ։ Չէ։ Ինչու հայ գրողները հիմնականում այսպես ամփոփված են իրենց գրականությանը։ Չեմ գիտեր, ինչու չեմ գիտեր։ Ներգա գրողները շատ ծանոթ չեմ։ Չեք էլ ուզում ծանոթանալ։ Չեմ ծանոթ։ Ինչ եթե մի առիթ լիներ, այսպես ասենք, ձեր հայրենակիցներին այստեղ Հայաստանում մի սրտաբաց խոսք ասելու, ինչ կմաղթեիք ընդհանրապես մեզ հայրենիքում Հայաստանում։ Հավաքույն կյանք։ Հնարավորություն տեսնում եք։ Աշուշտ։ Տեսնում եք առաջկայում եք լավագույնը։ Աշուշտ։ Քեղեցիկ է Երևանը։ Դրանով բավարարվենք։ Այո։